911 մոդելի այժմյան սերունդը կամ ինչպես Porsche-ում է ընդունված դասակարգել 997 թափկով մոդելն ասպարեզ է հանվել 2004 թվականի ամռանը։ 4 տարի անց մոդելը ենթարկվել է facelift-ի, արտաքնապես ստանալով աննշան փոփոխություններ։ 911-ն ունի բազմաթիվ տարատեսակներ, եւ եթե ձեր միջոցները բավարարում են, ապա ամենադժվար բանը թերևս դրանց մեջ ընտրություն կատարելն է։ Մոդելային շարքը սկսում է 911 կարերան, որն ունի թափքի 3 տեսակ՝ կուպե, կաբրիոլետ եւ կարգա։ 911 կարերան կարող է լինել եւ յետևի տանող անիվներով եւ 4 տանող անիվներով։ Այս դեպքում կարերա մակագրության կողքին, որպես տարբերանշան դրվում է նաև 4 թվանշանը, ըստ տանող անիվների քանակի։ Կարելա 4-ն ունի մեկ այլ տարբերանշան ևս, յետևի կանգազդանշանների միջև կարմիր անդրադարձնող եզրաշերտ։ Բացի այդ, 4 տանող անիվներով մոդելների յետևի ավակամարներն ավելի լայն են, քան սովորական կարերաները։ Փաստորեն 911 մոդելի սկզբնական աստիճանն ունի 6 տարատեսակ։ 911 կարերայի վրա ավանդական 6 մխուցային օպոզիտային շարժիչն է, բարելիքի անմիջական ներմղման համակարգով 3.6 լիտր աշխատանքային ծավալով, որը 2008 թվականի facelift-ից հետո 325-ի փոխարեն զարգացնում է 345 ձյաուշազորություն։ Երկու տանող անիվներով տարբերակները 100 կմ/ժ արագությանը հասնում են 4.9 վայրկյանում, իսկ 4 տանող անիվներով տարբերակները 5 վայրկյանում։ Առավելագույն արագությունը կարերայի դեպքում հավասար է 289 կմ/ժ, իսկ կարերա 4-ի դեպքում 284-ի։ 2008 թվականից թարմացված մեքենաները, որպես հավելյալ սարքավորում, կարող են զինված լինել նոր PDK կոչվող փոխանցումատուփով։ Մեզ տրամադրված բոլոր մեքենաները, այդ թվում նաև նոր Boxster-ն ու Cayman-ը, նույնպես զինված էին երկու կցորդիչներով այդ նորագույն 7 աստիճանով փոխանցումատուփով, որն ուներ և ավտոմատ, և ձեռքի կառավարման ռեժիմ ղեկանվի վրայի առանձին կոճակների օգնությամբ։ Porsche-ի այս նոր փոխանցումատուփի աշխատանքը շատ դուր եկավ, այն փոխանցումները փոխում էր ակնթարթորեն, ցանկացած վարկյանի պատրաստ 7-րդ աստիճանից իջնել մինչև 2-րդի և մրրիկի նման մեքենային առաջ մղել, որը շարժիչի արբեցնող ձայնի հետ մեկտեղ ուղակի էքստազի էր հասցնում։ Մեր մեքենաները զինված էին նաև սպորտ քրոնոփաթեթով, որը բացի կենտրոնական վահանակի վրա տեղադրված վարկյանաչափից, օժտված է նաև մեկնարկի լանչ կոնտրոլ համակարգով, որն ապահովում է օպտիմալ արագացում կանգնած տեղից։ Հերթընթեր տեղերով փոխվելով, մենք հերթով փորձում ենք մեզ վարորդի և ուղևորի դերում և ընթացս վերլուծում մեր տպավորություններն ու հույզերը, որոնք ուղղակի հիացմունք էին շատրվանում։ Արագության, մեքենայի հետ ներդաշնակ միասնության, ինչպես նաև ամենակարողության զգացումը համակել էր մեզ բոլորիս, և միակ բանը, որ սթափեցնում էր, մեր հրահանգիչի Porsche Cayenne-ն էր, որ առջևից ընթանալով մերթ-ընդմերթ դանդաղեցնում էր ընթացքը և ավտոմոբիլային կատարելության այդ թմբիրից վերադարձնում մեզ ունայն իրականություն։ 911 մոդելի երկրորդ աստիճանը կարերա S-ն է, կրկին 2 և 4 տանող անիվներով և կուպե, կաբրիոլետ և տարգա տիպ թափքերով։ Այս հապավումով մոդելների տարբերակիչ առանձնահատկությունը խլացուցիչի երկու զույգ կլոր խողովակներն են, կարերայի երկու օվալաձև խողովակների փոխարեն։ S և 4S հապավումներով մոդելներն ունեն 19 դյումանոց առիվներ, կարերաների 18 դյումանոց ստանդարտ առիվների դիմաց։ Որպես բազային սարքավորում առաջարկվում է նաև Porsche Active Suspension Management համակարգը, որը կարգավորում է կախոսների աշխատանքը ճանապարհային իրավիճակին համապատասխան։
3.6 լիտր աշխատանքային ծավալի փոխարեն, այս մոդելներն օժտված են 3.8 լիտրանոց օպոզիտային շարժիչներով, որոնք զարգացնում են 385 ձյաոշ շզորություն։ 100 կմ/ժ արագությունը կարերա S-ը հասնում է 4.7 վայրկյանում, իսկ եթե այն ցարկավորված է երկու կցող դիճով PDK փոխանցումատուպով, ապա 4.5 վայրկյանում։ Իսկ եթե դրան գումարած կան նաև սպորտ քրոնոպատետ, ապա այդ թիվը հավասար կլինի 4.3 վայրկյան։ Մեքենայի առավելագույն արագությունը հասնում է 302 կմ/ժ-ի։ Այս մոդելները սովորական կարերաներից ցածր են 10 մմ-ով, իսկ սպորտային կախոցների դեպքում նույնիսկ 20 մմ-ով։ Այս մոդելների հզորությունն իհարկե անմիջապես նկատվում է։ Մեքենան ավելի խելահեղ է արագանում, ավելի արագ անցնում ոլորանները, ավելի արագ արգելակում, ավելի կայուն և ինքնավստահ է իրեն զգում, ինչում մենք համոզվեցինք արդեն մրցարշավային վազքող վրա, որտեղ սկսեցինք մեքենաները փոխելով վարել Լայպցիգի մերձակայքում փորձարկումներից հետո։ Հիմա արդեն վախենալու ոչինչ չկա, քանի որ մենք գտնվում ենք ամենաբարձր ստանդարտներով կառուցված մրցարշավային վազքող վրա, որտեղ երթևեկություն չկա և միայն մեր խումբն է իր մեքենաներով։ Հարկավոր է ուղղակի անվտանգ տարածություն պահպանել առջևից գնացող մեքենայի նկատմամբ և ըմբոշնել մեքենայի ընձեռած հնարավորությունները՝ արագացում, կտրուկ արգելակում, բեկամիվով ճիշտ ուղեծրի որոնում, կրկին գազ, արագացում, էլի արագացում, բարձում, վայրեջ և այդպես շարունակ, այնքան մինչև գլուխդ պտտվի, կողերդ ցավան յուրաքանչյուր շրջադարձի հետ, կրծքավանդակիդ վրա յուրաքանչյուր արգելակման հետ գրոշմվի ամրագոտին, ինչև ասես բավական է, էլ չեմ կարող։ Ոմանք այդպես էլ վարվում են, սակայն մեքենաները, որոնք իրականացնում են այս ամենը, օգնացության նշուլ անգամ չեն դրսևորում, եւս մեկ անգամ ապացուցելով իրենց ունիվերսալ բնույթը։ Սպորտ մեքենա ամենօրյա օգտագործման համար բնորոշումը ճիշտ եւ ճիշտ բնութագրում է 911-ին։ Այն հավասարապես համոզիչ է թե սովորական ճանապարհներին, թե մրցարշավային վազքում։ Ընդ որում 911-ը բացարձակապես չի վախենում խորտուբորդ ճանապարհներից, իսկ նրա կախոցներն անհարթությունների մեղմացման, նույնիսկ անտեսման հրաշքներ են գործում։ Պորշեն բոլորովին նման չէ այլ սուպեր մեքենաների, որոնց կախոցները, մշակված լինելով իդեալական հարթ ճանապարհների համար, շատ շուտ շարքից դուրս են գալիս անհարթ ճանապարհների։ Porsche 911-ն անմռունչ կլանում է հարվածները, տղամարդուն ու այլ տոկոնությամբ, կարծես ոչ թե առագընթաց սպորտ մեքենա է, այլ ամենագնաց ջիպ։ Ի դեպ, Porsche-ի առաջին ջիպի կայանի մասին բոլորովին մոռացել էինք, բայց ոչինչ, քիչ անց կտեսնենք, թե ինչի է ընդունակ Porsche-ի սպորտային ամենագնացը։